արցախցիների սեպարատիստները անվանում որևէ ձևով այդ տեսակապից հետո Փաշինյանը չի արձագանքում, փոխարենը օրինակ Եվրախորհրդի պաշտոնյա ղեկավարը արձագանքում են, երբ որ իրենց հասցեին է ասված։ Գոնե արժեր, եթե նույնիսկ դրանց չէր ասում, որևէ ձևով չէր արձագանքում, ոչե Փաշինյանը հիշեցներ, որ Ստեփանակերտում եկեղեցիներ են արվել։ Ես ուզում եմ ասել, որ դուք մտնում եք մի քննարկման մեջ, որտեղ որ Հայաստանի Հանրապետությունն իր շահերը այնքան ապահել, որ Ադրբեջանի նախագահը նախ ելույթ է ունենում եւ երկրորդ այդ ելույթի ընթացքում խոսում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև խաղաղության մասին, այն պարագայում, երբ որ դուք ասում եք, որ խաղաղություն չի լինի եւ մարդը, որ ճակերտավոր իբր պարտվել է 44-օրյա պատերազմի ժամանակ չի կարող բանակցել եւ այլ։ Ձեր գնահատականները խոսակցության վերաբերյալ շատ մակերեսային են հարգելիս եւ ինչ վերաբերում է ասելիքներին, այդ ասելիքը այնքան ենք ասել, որ եկել ենք հասել ենք նրան, որ ունենք խաղաղության պայմանագիր։ Ասել ենք նրան, որ մեր հարաբերությունները հասել են, որ մենք առևտուր ենք անում իրար հետ եւ ապրանք ենք առնում։ Հիմա գիտեք ինչ, ես հասկանում եմ, որ ժամանակին տենց տրամաբանություն կար, կարելի էր տենց մեծ խոսալ, որովհետև ակնհայտ էր, որ ռուսական կողմը թույլ չի տա, կարելի էր բանակը թալանել, ակնհայտ էր, որ ռուսական կողմը թույլ չի տա որևիցե գործողություն, բայց ես ուզում հասկանամ դուք ինչ եք ակնկալում, որ Ալենը Տարական արձագանք են։ Լսեք, մենք արձագանք տվենք, երբ որ դուք խոսում եք այնտեղ պահվող անձանց մասին, ավելացրեք, որ Նիկոլ Փաշինյանը այն մարդն է, որը ամեն տարի, ամեն ամիսը մեկ ինչ-որ գործողության հետևանքով մարդ է վերադարձնում Հայաստանի Հանրապետություն։ Մենք չենք, ասենք, գլուխ գովում, բերան ծռում, ինչ-որ մեկին փորձում լավը թվալ, չգիտեմ, քաղաքականության մեջ տղամարդ խաղում։ Մենք գործ ենք անում, եւ այդ գործի հետևանքը այն է, որ արդեն ընդամենը 19 հոգի մնացել հաստատված Ադրբեջանի բանտերում։ Իսկ այդ մարդիկ, ովքեր որ մեծ խոսում են, ինչ են արել Հայաստանի Հանրապետության համար, կամ հենց այդ նույն մարդկանց համար։ Այդ մարդկանց պատճառով է, ովքեր կարամ վերջացնեմ։ Այդ մարդկանց պատճառով, ովքեր որ մեզ քննադատում են, որ մենք ունեցել ենք 44-օրյա պատերազմ, որ այդ մարդիկ հիմա բանտում են։ Հենց որ այդ մարդիկ, ովքեր որ մեզ փորձում են քննադատել, դուք լռեք։ Պարոն Սիմոնյան, որևէ փաստաթղթով նույնիսկ գերիների հարց չի շփոթվել։ Լսի 200 գերիներից մնացել է 19 հոգի։ Կարամ ամեն օր քեզ թուղթ գրեմ, ուղարկեմ, ուրախ ցույց տակ, ծապտակ անցնեք, գնաք առաջ եւ ընդհանրապես բան չփոխվի։ Թողեք գործ անենք, թողեք այդ մարդկանց հետ բերենք, ոնց որ բերում ենք։ Հերիք քաղաքական շարժումներ անեք, գերիների հետ կապված բանը անհայտ կորածների ծնողների հետ կապված քաղաքական շահարկումներ անեք, մահացածների թիվը ավելացնեք, չգիտեմ, ամենի մահի վրա, չգիտեմ, դժբախտության վրա աչոք հավաքեք, հերիք աչոք հավաքեք, մարդկանց ցավի վրա հերիք եղավ, թողեք հայ ժողովուրդը ապրի, թողեք այս մարդիկ ուրախանան, ժպտան, գնան աշխարհ պտտվեն, տեսնեն իրանց համար լավ բաներ առնեն, հերիք այդ նավսը, Քոչարյանով, Սերժով վերցրեք, այս դրսից եկած օլիգարխներով վերցրեք, տարեք ձեր մոտ ձեզ պահեք, հերիք եղավ բոլորը։ Պարոն Սիմոնյան, ինչ որ խոսում ենք խաղաղությունից։ Այդ երեքը նավս են այս երկրի վրա։ Այդ երեքը հայ ժողովրդի անեծքն են։ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Սամվել Կարապետյանը, մնացածը բոլորը, որ հիմա եկել են ձև են անում, որ ուզում են իշխանության գան, հայ ժողովրդի անեծքն են։ Պարոն Սիմոնյան, դուք ունեք հարցի պատասխանը, եթե մենք խաղաղություն ունենք արդեն Ադրբեջանի հետ, առևտուր ենք անում, ինչպես դուք հենց նշեցիք, ինչու այնուամենայնիվ Ալիևը քայլ չարեց եւ չեկավ Երևան, որտեղ Փաշինյանը հույս ալին։ Ես չգիտեմ ինքը, ես էլ եմ պատրաստվում հարմար առիթի, եթե հրավեր լինի, այցելեմ Ադրբեջան եւ ակնկալում եմ, որ իմ գործընկերը հրավիրում եմ, որ իմ գործընկերը նույնպես այցելի Երևան, իսկ խաղաղության չափորոշիչը իմ համար դա մեր երեխաների չզոհվելն է, մեր երկստեք իրար նկատմամբ քաղաքական ագրեսիվ հայտարարություն չանելն է։ Դուք չէիք գալիս ստեղ ազգային ժողով ինձ ասում եք Ալիևը ասում է, դուք ասում եք լավ բաներ, իսկ ինքը վատ բաներ ասում, դուք ճանաչում եք, ինքը չի ճանաչում, դուք ասում եք խաղաղություն, ինքը հարձակվում է, ասել եք, թե չեք ասել, դուք ինձ ստեղ։ Խնդրում եմ պատասխանեք։ Ասել եք, չէ՞։ Բա հիմա ինչ եք ասում։ Այսինքն հիմա Ալիևը խոսում է խաղաղությունից, խոսում է, որ մենք իրար հետ առևտուր ենք անում, բա դրա մասին ինչի հիմա չեք խոսում, չեք թվկահարում։ Բան փոխվել է,
թե պետք է Ռուզամի ասած մի հատ հայտարարություն անենք, բան, մի հատ դրոշ վառենք, ուրախանանք, գնանք բոլորս, լսի, բան, հա, մի հատ դրոշ վառենք, բոլորս, մի հատ բադ կոմենտ գրենք, ասենք, հերոս եմ, գրել եմ բադ կոմենտ։ Լսեք, կոշտ ռետորաբանությունը բանակցելու համար է, մենք ենք կոշտ ռետորաբանությամբ խոսում, եւ դա նույնպես բանակցելու համար է, դա քաղաքականություն է կոչվում։ Բաքում ռազմորկային տրամաբանությամբ եւ գողական կներեք քրեական ենթամշակույթով խնդրում եմ մի առաջնորդվեք։ Ես կարող եմ այստեղ մեծ բաներ խոսել եւ թքած ունենալ, որ չգիտեմ, սահմանի վրա հեսակ պատերազմ կսկսի։ Ինչ անում են մեր այսօրվա անդիմադիր գործիչները։ Տանում են առաջ բանա հակառակորդի, քաղաքական հակառակորդի նարատիվները, հա, կրկնում են դրանք, պաս են տալիս, որպեսզի այդ հարցը հրահարեն նաեւ խաղալով մարդկանց էմոցիաների վրա։ Պարոն Սիմոնյան, ես հարց չեմ տվել։ Հայաստանի Եվրամիություն գագաթնաժողովից հետո կարծեք թե ճոճապային դրամատուրգները են դիմադիր դաշտում, մասնավորապես Սամվել Կարապետյանը մտահոգություն ունի, որ դա մուտք է բացում 300,000 ադրբեջանցիների համար, Շարմազանը 3 հայտարարում էր, որ մեզ Եվրամիություն ոչ ոք չի հրավիրում, այլ Անկարա է գնում, ես այդտեղ նշում եմ Մակրոնը դες ոնց չի հրավիրում։ Ես կարծում եմ, որ ռեժիմն է խոճապի մեջ, մենք խոճապի մեջ ենք, ընկած վարկանիշ, չգիտեմ, ինչ եմ ասում, ցենց շուտ բաներ։ Հիմնական իշխանություն։ Այդ է, մեր մասին եմ ասում, մենք խոճապի մեջ ենք, որ ընդդիմադիր մամուլն նայում, ես վերջերս չեմ նայել բանը, ակնհայտ է, որ նույնիսկ այդ ուժեղ Հայաստանի ֆենոմենը, որի սկզբանը տենց կողքը միստիկա էր հավաքված, որ լույսերը տվեցին, պարզվեց, որ իրականում այդ ամեն ինչը այդքան էլ տենց չի, հաջան, տենց հին բան կա, ասում 90-ականներին տենց, չգիտեմ, բաներ, հետո լույսերը տվեցին, ակնհայտ դարձավ, որ դա տենց չի, հիմա լույսերը տվեցին, ակնհայտ դարձավ, որ այդքան էլ բան չի, ինչ վերաբերում է Սամվել Կարապետյանի խոսույթին, նախ ասեմ, որ շատ դժվար է, ես խորհուրդ եմ տալիս, այնուամենայնիվ այդքան փողի մեջ տուն գալացող բաներ կան, ուսուցիչներ կան, թող հայերեն պարապի, որովհետև այդ վանկերով մի կարող է sense խոսալը ու 50 կտորով մոնտաժ անելը, ամեն մոնտաժնիկն է մեղ, համնիկ ենք մեղ ստիպված քաղաքականությունից ելելով լսում ենք, թող մարդ կան չի պարապի հայերեն լեզու, իսկ մյուսը իրան ինչ ասել են ինքը կրկնում է։ Այն երեխեք կան, չէ՞ որ ոտանավորը սովորացնում են, բայց ինքը չի հասկանում ինքը ինչ ասում, ինքը այդ նույն բանը կրկնում է, ու ես մտաբախություն ունեմ, որ այդ իրան ասել են դրսից, տենց բանով այդ տվել են, եւ ինքը այո շպարդալկով տվել են, ինքը դա ասում է։ Ու իմիջիալից մի հատ բան ասեմ ձեզ, օրինակ քաղաքացու օրը ես նկատեցի, որ կոնկրետ նարատիվներ կան, որ գցվում են դաշտ եւ կոնկրետ լրատվամիջոցներ եւ կոնկրետ մարդիկ սկսում են այդ նույն բանը կրկնել, որ մոնիտորինգ անեք, կտեսնեք։ Ինչ վերաբերում է միսծում հարցից։ Լսեք, լավ էլի, ես Էդուարդ Շարմազանովի մասին վատ բաներ չեմ ասում, ուղղակի համարում եմ, որ այդ տղան այդպես ինչ որ տղա է, որ ինքը իր աշոտյանը, իր Սերժ Սարգսյանը, թող իրանք 3-4-5 հոգով լրտվեն։ Արսենյան, դուք ասում եք խոսքի ազատություն եւ այլն, ճիշտ է, մենք բարեբախտաբար Բելարուս չենք, բայց Ինչի բարեբախտաբար Բելարուս, ի՞նչ է Բելարուսում որ ասում չկա խոսքի ազատություն։ Բայց այնպես չի, որ Հայաստանում էլ ամեն ինչ հոյակապ է, վերջին զեկույցով Հայաստանը 34-ից տեղը զիջել էր խոսքի ազատության առումով 50-րդ տեղը եւ այդտեղ նշվում էր դատական հայցերը, ճնշումները լրատվամիջոցների, դուք առաջամարտիկներից եք լրատվամիջոցներին դատի տալու հարցով, ըստ էլ դրանք են նպաստել, որ Հայաստանում խոսքի ազատության առումով հայցը նվազել է։ Ինչ պետք է անի իշխանությունը, որ կրկին նախկին հորիզոնականներին երկիրը եւ աշխարհը դա կենթանի օրգանիզմ է։ Ինչ որ իրավիճակներ են փոխվում, նախընտրական իրավիճակներում ավելի շատանում, ավելի խախանդ իրավիճակում ավելի փոփոխություն է տեղի ունենում։ Իմ համար ամենակարևորն է, որ ձեր ասած 50-րդ տեղը շատ ավելի բարձր է, քան ԱՄՆ-ի եւ մեր բոլոր հարևանների խոսքի ազատության, մեծ գերտերությունների, մեծ ժողովրդավարական պետությունների հետ համեմատությամբ։ Իհարկե պետք է ձգտենք լինել Նորվեգիայի, Դանիայի հետ։ Դելեսի առաջի, երկրորդ, երրորդ տեղի հետ ես ուզում մրցես, իհարկե դա նպատակ եւ երազանք է եւ լավ կլինի, որ մենք տենց լինենք, բայց ես համարում եմ, որ այս փուլում այն խոսքի ազատությունը, որը որ կա, գերդոզավորված է։ Իմ կարծիքով մենակ այն բանը, որ այսօրվա լրատվական դաշտի 90% ընդդիմադիր դաշտին է պատկանում, 95%-ը դա ինչի մասին է խոսում, ուզում եմ հասկանամ, կամ այսօր ով ինչ ասելուց առաջ է
մտածում, որ իր խոսքը կսահմանափակվի, լավ ինչ ասես, որ այսօր ինտերնետ ունի, լրատվական միջոց է դարել կամ բլոգեր է դարել կամ շրջքննադատ է դարել։ Բայց իշխանությունը հետևություններ կանի այդ զեկույցի։ Իհարկե, միանշանակ նույն դատական մասով, դատական, տեսակ նոր օրենսդրական փոփոխություն արեցինք, նաև ժամկետները կրճատեցինք եւ այլն, ինչ վերաբերում է առաջամարտիկների հետ կապված, հարգելիս, բա ես ինձ ոնց պաշտպանեմ, ես ամենակննարկվող, ամենաակտիվ քաղաքական գործիչներից եմ, հիմա ամեն մեկը տենց գա հեռախոսը միացնի եւ սեռական վիրավորանք տա, ես էլ ասեմ, դե մենք Նորվեգիա ենք, ես հանդուրժեցի, որտեվ առաջ ինքը իր մտքով նույնիսկ չեր անցնի նման բան անել եւ քո մտքով էլ չեր անցնի, անձամբ քո չէ, էլի, լրագրողի մտքով էլ չեր անցնի հարց տալ, այնքան կծեծեին պածեզդում կամ այնքան կսիլեին կներեք արտահայտությունից համար, որտեղ դա եղել է, որ այդ մարդիկ որ կասկանեն, ասեն ինչ գործ ունեն։ Ազգային ժողովի շենքում դիտեք։ Տեսեք, ասում են, որ Հայաստանում ներքին ճգնաժամ է Բելարուսից եւ դուք այդ ներքին ճգնաժամի համար զբաղված եք ներքին ճգնաժամ եւ դուք զբաղված եք նախընտրական պոպուլիզմով։ Լավ, դե ինչ-որ թվեր էին ասում, որ ասի 40% աղքատություն բան, իրանք ուրիշ մոլորակում են ապրում, այնտեղ իսկ թվում է ուրիշ կանոններ են գործում, ուրիշ մաթեմատիկա է գործում եւ բան, չգիտեմ, աշխարհը միգուցե մի քանի պտույտ այլ կողմ է պատտվում։ Ես չեմ կարող ֆանտասմագորիաներ մեկնաբանել եւ այլ իրականություն մեկնաբանել։ Միգուցե ինչ որ, չգիտեմ, ուրիշ տեղ, ուրիշ բան են մտածում։ Դուք գիտեք, չէ՞, մեր աղքատության թվերը հրապարակված է դա։ Դուք գիտեք, չէ՞, որ տենց ներքին ճգնաժամ, ինչ ներքին ճգնաժամ, մի համերգից մյուս համերգ են գնում, մի մարդուն դիմավորելուց մյուս մարդ դիմավորել են գնում, մի պետության հետ, մյուս պետության հետ փաստաթուղթ ստորագրել են գրում, ել չեմ ասում, հա? Այդ 3 օր է։ Լավ, Նարեկ ջան, այդ ավել երկիր չկա հիմա 46 երկիր եկել է հիմա մնացած երկիրներն էլ կգան միանշանակ վստահ եղի, բայց ասենք երբ ասես բան եղի, իսկ մեզ քննադատող երկրի կարծում եմ ղեկավարը պետքա իր երկրի մասին նախ եւ առաջ մտածի, իր երկրի ներքին կայունության մասին մտածի, խոսքի ազատության մասին մտածի, քաղաքական անկախության մասին մտածի ու շատ չգիտեմ կարտոֆիլի աճման պրոցեսի մասին մտածի, շատ մտածելու բան ունի, թե ինչ է ինքը մտածում Հայաստանի Հանրապետության մասին այն դեպքում, որ ինքը ասում էր, որ Հայաստանի Հանրապետությունը ուր է փախչելու Հայաստան, ում է ինքը ընդհանրապես պետք Հայաստանի Հանրապետությունը, երբ որ պլանավորում էր Ադրբեջանի հետ հայ ժողովրդի նկատմամբ այդ գործողությունները ռազմական, ինքը լիքը բան ունի մտածելու, Ալենին հանգիստ որ Ալենին անկախության կարիք ունի Բելարուսը։ Ես չգիտեմ, թող Բելարուսի ժողովուրդը որոշի։ Այդ Բելարուսին դուք եք առաջինը շնորհավորել 2020 թվականին Նիկոլ Փաշինյանի մակարդակով եկել նույն Եվ էլի շատ ու շատ երկրներ, եւ այսօր խնդրահարույց էր ինչ Լսի, Հայաստանի Հանրապետությունում կեղծված ընտրությունների ժամանակ եվրոպական շատ ու շատ երկրներ նույնպես շնորհավորում են եւ նույնիսկ ասում են, որ սա մի քայլ առաջ է, որտեղ դա քաղաքականություն է։ Դու պետքա ամեն ինչ անես, որ քո ուզածողությամբ այդ երկիրը շարժվի, որ այդ արժեքները, որը որ դու կրում ես, դու խրախուսես եւ այլն։ Այսինքն ինչ պետքա պատերազմներ տարենք, այդ որ երկիրը չի շնորհավորել։ Շատ դժվար է գտնել երկրներ, որ չի շնորհավորել։ Շնորհակալություն։